ինքը իր impeachment-ի գործը դարձավ։ Որևէ նախագիծ ստացել եք ազգային ժողովի նախագահության ճանաչման նախագիծ։ Որ ընդդիմությունը։ Այն երեք, որ հայտարարում էր Էդգար Ինչյանը։ Չգիտեմ ինչյանը։ Այն որ համանդրական դատարանում աշխատակազմի ղեկավարը ինչ որ հայտարություններ էր քաղաքականանում։ Կարծեմ ինքն էր հայտարարում, որ ինքը թեկնածը, բայց եկեք գնանք չփանգարենք հակվիարկությանը։ Մի քիչ էս կողմ գնանք, հա։ Ոսում եմ հնարավորություն հերու եմ ուղարկում ես Իշխան Սաղաթելյանին, շատ հերու։ Ինձ թվում է ինքը կհասկանա ես իրան ուր եմ ուղարկում, եւ յուրաքանչյուր այն մարդ, որը որ կփորձի իմ տուն կամ իմ գործընկերների տուն մարդ ուղարկել, ես այդ բոլոր մարդկանց ուղարկում եմ շատ հերու։ Ես կարծում եմ թե հեռուստադիտողները, թե մնացածը հասկացան ես ինչի նկատի ունեմ։ 2015-ին դուք չեք ուղարկում։ Որևիցե ոչ, ոչ, ոչ մեկ չի ուղարկել։ Ոչ մեկ։ Կարո՞ղ եք ապացույց ներկայացնել։ Կներկայացնեք։ Դուք պնդում եք, որ ես նման բան եմ արել։ Ձեր թիմը։ Ներողություն, մենք հիմա խոսում ենք իմ մասին։ Թիմը շատ։ Մեր թիմը Հայաստանի Հանրապետության մոտավորապես 700 000 քաղաքացի է։ Վերացական բաներ եք ասում։ Ես նույն հաջողությամբ կարող եմ ասել, լրագրողները արդյոք այսինչ բաները հայոյանքներ չեն ասում, արդյոք լրագրողները կաշարք չեն վերցնում։ Հարց եմ տալի, ներողություն, ներողություն։ Այո, փաստ է, որ վերցնում են կաշարք։ Հիմա հարց եմ տալի։ Ես որևիցե մեկի տուն մարդ ուղարկել եմ։ Ձեր իշխանության Նիկոլ Փաշինյանը որևիցե մեկի տուն մարդ ուղարկել է։ Այո։ Կարո՞ղ եք ապացույցներ ներկայացնել։ Այո, կան համացանցում ողորմ։ Ես խնդրում եմ ներկայացրեք այդ ապացույցը։ Վերջացավ ձեր հարցի հնարավորությունը։ Ասեք, ներողություն։ Մի խանգարեք, խնդրում եմ։ Ներողություն, խնդրում եմ, ասեք։ Պարոն Սիմոնյան, նշում են, որ դու կարող ես տեխնացու առաջադրել եւ կարող են քննարկել ձեզ հետ ձեր ներկայացած տեխնացու ինչ կարող եք ասել։ Նկատի ունեմ թիմին։ Նորից եմ ասում, ես ամբողջ թիմի անունից ասում եմ, որ կարող են շատ հերրու սենսողությամբ գնալ։ Ուրիշ հարց կա։ Պարոն Սիմոնյան, ես ձեզ հարցազրույց չեմ տալիս, դուք իմ համար լրագրող չեք։ Ես ձեզ հարցազրույց չեմ ուզում կնարեք, դուք։ Երբ մենք ես հարցազրույց չեմ տալիս, մենք չկա, տեսնում։ Այլ հարցեր կան։ Ում հաբասադրում է։ Նորից եմ կրկնում, որ Հայաստանի Հանրապետությունում Թեկնածու վարչապետ ընտրում է Հայաստանի Հանրապետության ժողովուրդը։ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը իր ընտրությունը 1 տարի առաջ արել է։ Մնացած բոլոր կապիկությունները հին մեռելներին բերելը, փողոց մարդկանց խափեությամբ հանելը, տարբեր ծաղրացուների եւ հիվանդ մարդկանց եթերներով մարդկանց հրահրելը Հայաստանի Հանրապետության ժողովրդի վրա ազդեցություն չի կարող ունենալ, որովհետև դրանք որևիցե կապ չունեն իրականությանը։ Այսինքն 3 թվական քաղաքացի։ Ես դուք խանգարում եք, դուք հիմա ընդհանրապես խանգարում եք։ Դուք ընդհանրապես ես չեմ ներում։ Այլ հարցեր ունեք, դուք հարգանքի արժանի չեք։ Ստիպած դուք վայելում եք ուղակի բանով։ Ես կդադարեմ հարցազրույց տալը, եթե ձեր ճակերտավոր գործընկերը չդադարի։ Շնորհակալություն, հարցազրույց։ Հաջան։ Չեմ նշումնա դուք իմաստներ որպես լրագրող եք։ Դուք որպես լրագրող եք ստեղ։ Այո, ես ձեզ հարցազրույց չեմ տալիս։ Տեսեք, ակնարկում եմ, որ որոշ քաղաքականների հետ կան քննարկումներ նախագծի միանալու համար։ Ինչ նախագծ։ Որ իրենք պատրաստվում են ներկայացնել կամ ներկայացնում են իմպիչմենթի։ Հարգելի՛ս, ես նորից եմ ասում, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացիական պայմանագրի վարչության անդամ, գրանցված քուսակցության վարչության անդամ, ես ձեզ ասում եմ, քաղաքացիական պայմանագիր քուսակցության խմբակցության բոլոր անդամների անունից շատ ուղիղ են, շատ նա երկար ճանապարհ կա, այսինքն sense ուղիղ գնում են ու իրեն գիտեն ուր են գնում։ Ասում են ժողովուրդի ճշգամտ հաջողության կարծիքը։ Ինչա։ Ո՞վ ասում, կներեք։ Ինչ ասում։ Որևիցե փաստաթուղթ չկա եւ դրա մասին երեք հայտարարվել է, իսկ Դավաճան եւ Հողատու անվանում են հիմնականում են մարդիկ, որոնք իրենց մտքում այդ նման գործելավոր չունեն եւ գիտեն դա ինչ է։
Իսկ մեզ նման բանի մեջ մեղադրել հանցագործությունը։ Ես ղեկավարություն եմ, ղեկավարություն չի քարաչում, մի երևակայեք ձեզ։